ներելու համար չգիտեր բանաձև։ Ու ես քո աչքերի մեջ տեսա դեռ կրակ, ինչը դու փորձում էիր համոզել հակառակ։ Ինձ գոռա, երբ գնաս, որ անցել ա սրտինը, դու մթում կորելով արցունքը սրտի հետ, որտեվ չի անցնում ու չի կորում երբեք, ինչին հետո ամբողջ կյանք տալիս ենք երնեկ։ Քո հետ եղած ժամանակը հուշել ա ինձ սաղ, պետք ա հորինենք վերջը, չթողնենք կիսատ։ Սիրելու ժամանակ, երբ անկեղծը կորում ա, քո եսը ներսիցը դե բարձր գոռում ա։ Հիմա ինչ, դու քո համար ես էիմ, պետք է կամ սաղ տեսնեիր, կամ անտես էիր։ Հիմա ինչ, ինչ ա լինելու հետո, ով ա լրացնելու տեղը, ինձ ասա Ես ներել գիտեմ, ես կներեմ քեզ, ես համբերել գիտեմ, նույնիսկ եթե սիրեմ քեզ, ես լռել գիտեմ, ես կլռեմ, կպահեմ, հետո անմեղ աչքերով անձրևին կմեղադրեմ, ես գրել գիտեմ, ես կգրեմ քո մասին, պատկերացնել գիտեմ, կպատկերացնեմ միասին, բայց գիտակցել գիտեմ, կհասկանամ հետո, որ մեր սերը վերջացել է անձրևից հետո։ Գոնես փոխես համարդ կամ ջնջես SMS-ներդ, սիրուն սկիզբ, որի ավարտը ցավոտ էր, տեսնել է երկու միտք, բայց մի ձեն։ Դե հա, մենք նման ենք իմ սրտում ու մտքում, ախր վեշնի օնլայն է, լինեիր ուսուցիչ, ես էլ են աշակերտը, որը չի սիրում սովորել, բայց միշտ բաց ա տետրը, որի համար լրիվ մեկ էր մնացած առարկաները ու զանգել է չխփած է, դասը ավարտվել ա։ Սաղ է գիտեին, նախանձում էի տեսակիդ, ես ուրախ էի, գտել էի ամեն ինչով եզակի, գտել էի, ընտրել էի, բայց հիմա էդ անցյալում ա, պրոստը էդ անցյալը ինձ հաճախ այցելում ա։ Ինչ։